մեկ նարկեց հանդիպումը։ Այստեղ էլ սխեմայի տեսանկյունից փոփոխություն չկա, կարելի ասել արդեն ավանդական դարձած 3-4-3 խաղային սխեման է նախշարքը։ Ավելի տպավորիչ թվի հասցնել։ Ավելի արագ է կողմնորոշվում Նարսինգը, հարված է իրականացնում եւ բարձր ստաց Շարարատ Արմենիայի ֆուտբոլիստները մի քանի դիրքային տեղաշարժեր են իրականացրել, օրինակ այս պահին Մայլսոն Լիման է կենտրոնում հայտնվել, հենց նրան է փոխանցում գնդակը Ֆուրջել Նարսինգը, կարող է գնդակ խլել մրցակցիկի սադաշտում։ Վիլֆրեդ Էզա լավ փոխանցում է կատարում աջ Մայլսոն Լիմա, Արտաշյանն է նրա առջև, փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն, Վիլֆրեդ Էզա հարված եւ դիդի տիրում է գնդակին Սևանի ցամփեր պաշտպանում։ Մեկնարկում է երկրորդ խաղակեսը, ավելի ճիշտ Վարկյանն նրանց կմեկնարկի եւ ես առաջարկում եմ վերհիշել կազմերը, որովե փոփոխություն ընդ միջումից հետո տեղի չի ունեցել։ Սկսենք այս անգամ դաշտի տերերից։ Սևան դարպասը պաշտպանում է դիդին համար 65 մեկնարկեց։ Երկրորդ կեսը 3 կենտրոնական պաշտպաններ համար 3 Արթուր Քարտաշյան, համար 25 Տիմուր Ռուդոսելսկի եւ համար 40 Լուիս Մաթեուս։ Երկու լատերալներ հիմա հետևենք Արարատ Արմենիայի գրոհին Ալեմաո, շատ լավ գործեց, փոխանցեց ձախ Ալեմաոյի եւ Մայլսոն Լիմայի փոխանցումից հետո անզնուրաց պայքար եւ Խուլիո Բուենոն վերադարձնում է գնդակը։ Ավանեսյան հերհար հարված բրկում է դիդին Նեզակուասի, Մեսալաո պատ է խաղարկում Ջատայի հետ, Մեսալաո հարված շեղ է ստացվում, ի վերջո Կաս Պողոսյան եւ հիմա Կարեն Մուրադյանն է նահանջել պաշտպանության կենտրոն, մինչեւ խաղադաշտ կմտնի Ալբերտ Խաչումյանը։ Երկրորդ դեղինը Էբրիմա Ջատային եւ Կարմիր, նախորդ դրվագից հետո էլ կարելի է հեռացնել, Էբրիմա Ջատան ուղակի իրեն մարդասպանի պես է պահում, ինչու այսպես, ինչու այսքան կոպիտ, ումից է ուզում վրեժ լուծել, հասկանալի է, որ մեծ է հաղթանակի հաստելու ցանկությունը, պետք է պայքարել, բայց սա ընդամենը ֆուտբոլ է եւ ինչու է որոշել այստեղ։ Այո, սայթակեց միավորներ կորցնեն, հիշեցնեմ Արարատը պարտվել է Փյունիկին, Հովանիսյան Օտուբանջո վրիպում է Յուսուֆ Օտուբանջոն խաղաց կրակի հետ եւ քիչեր մնում կորցներ գնդակը Մայլսոն Լիմա, հարված է կատարում Օտուբանջոյի եւ դիդի, սա երևի թե Ուլիո Բուենո, վերջ, հանդիպումը ավարտվեց, բարեկամներ, առաջնության առաջատար Շարարատ Արմենիան առաջին ոչ ոքին է գրանցում խաղադաշտում հիմա։